շատ կարևոր տեղեկատվություն հայ ավտոսիրողների համար։ Օրեր առաջ կայացավ Նակոել ընկերության որակապես նոր ավտոյուղման կետի բացումը։ Այսուհետ հայ ավտոսիրողները մասնագիտական ցանկացած հարցով, ինչպես նաև ավտոմեքենաների շարժիչային յուղը փոխելու անհրաժեշտության դեպքում, կարող են այցելել Մայրաքաղաքի Մարգարյան 26 հասցեում գտնվող Flash Motors-ի սպասարկման կետը, որտեղ եւ գտնվում է Motul Expert մասնագիտացված ավտոյուղման կետը։ Կարծում եմ, ֆրանսիական Motul ապրանքանիշը ներկայացնելու անհրաժեշտություն չկա։ Այն արդեն մեծ համբավ է վայելում հայ ավտոսիրողների շրջանում։ Իհարկե դրան նպաստել են անցած տարիներին անցկացված սեմինար պարապմունքները, որոնց ժամանակ հանգամանալից ներկայացվել են Motul ապրանքանիշի յուղերի հատկանիշներն ու յուրահատկությունները։ Այսօր արդեն մեր ավտոսիրողները հնարավորություն ունեն նորաբաց յուղման կետի բարձրակարգ մասնագետների օգնությամբ ստանալ իրենց հուզող բոլոր խնդիրների ու հարցերի պատասխանները։ Սա հայ ավտոմոբիլիստների համար նշանակալի իրադարձություն է, որը կարող է բարձրացնել նրանց գիտելիքների մակարդակը։ Ահա թե ինչ ասաց Մոթուլի տարածաշրջանային մենեջեր Սերգեյ Եվդակիմովը ավտոյուղման կետի բացման արարողության ժամանակ. Сегодня важное событие. Открылся Motul Expert Service в Армении. Motul Expert – это сеть международная профессиональных сервисов, которые работают со смазочными материалами Motul. Мы надеемся, что открытие этого сервиса позволит дать новый виток развития продаж наших смазочных материалов непосредственно в виде не только смазочных материалов, но именно смазочных материалов, доступных с высококачественным сервисом обслуживания автомобиля, доступного любому автолюбителю, желающему сохранить и улучшить качественные характеристики своего транспортного средства. Поздравляю вас. Իգիտություն մեր հաճախորդներին, Նակոել ընկերությունը իր Motul ապրանքանիշով, Motul ընկերության ներկայացուցիչների հետ Երևանի Մարգարյան փողոցում գտնվող Flash Motors-ի յուղման կետը այսօր օֆիցիալ դարձրեցինք Motul Expert յուղման կետ։ Motul Expert յուղման կետում հիմնական վաճառվելու են Motul ապրանքանիշի բոլոր տեսակները։ Ավելին, որ սա սովորական յուղման կետ չի լինելու, Motul Expert ծրագիրը դա մտնում է Motul ապրանքանիշի ծրագրերի մեջ եւ համարվում է ողջ աշխարհում յուղման կետերի ցանց, որտեղ բացառապես վաճառվելու են պրեմիում դասի Motul ապրանքանիշի բոլոր տեսականիները։ Autodrive հաղորդաշարը, որը արդեն 5 տարի անընդմեջ համագործակցում է ընկերության հետ, նույնպես շնորհավորում է հայ ավտոսիրողին ու հատկապես Նակոել ընկերությանը ավտոյուղման կետի բացման կապակցությամբ, մաղթելով երկար տարիների բեղմնավոր ու արդյունավետ գործունեություն։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոել ընկերությունը իր Motul ապրանքանիշով։ Автомобиль или мотоцикл не имеет значения. Выбор масла очевиден. Motul. Горячая страсть, холодный расчет.